Ուրեմն Ժորժ ջան, հիմա Ալինան նոր գրել էր, շնորհակալություն Արմենա ջան, իմիջայլոց տեսա երեկո եթերը, երբ անում էիր պարոն Փաշինյանի այցի ժամանակ Արարատ մարզում, իսկապես ինչ-որ միտեղ Ժորժ ջան, ես նախանձեցի Ալինային եւ ձեզ, որ այդ խմբով, այդ ժողովրդի մեջ, ժողովրդի մի մաս ու ժողովրդի ընտրյալը ձեր կողքին, ձեր դիմաց կարողացաք իրար հետ շփվեք։ Իսկապես ողջունելի է եւ նորից մենք տեսանք, որ այո, ժողովուրդը, հասարակ ժողովուրդը մեծամասնությունը Հայաստանի կանգնած է իրենց ընտրյալի կողքին։ Բայց Ժորժ ջան, ընտրությունների առումով ես երեք խոսացի, որ սահմանամերձ այդ տարածքներում, մանավանդ այնտեղ, որտեղ ասենք սահմանը արդեն գծված եղել է, որ ասում է պատերազմից առաջ են այնտեղ արդեն կանգնած եղել, համ իրանք, համ մերոնք գալիս են, հիմնականում դաշնակները գալիս են ու ասում են, որ այդ հողերը հեսա Նիկոլը հետ է տալու, ձեր հողերը, այնտեղ որ դուք դաշտեր ունեք, բաներ ունեք, տալու է ադրբեջանցիներին։ Այդ պիսով փորձում են հոգեբանական ճնշում գործեն ժողովրդի վրա, որ ձեն չտան իրանց ուզած կանդիդատին։ Բացի նրանից, որ այդ հողերը տալու պատմությունն են ասում, մի բան էլ փող են առաջարկում կաշառք, որ ընտրեն Ռոբերտ Քոչարյանին։ Այդ առումով երեք ասեցի կարևոր է խոսացինք։ Հիմա մի հատ կոնկրետ փաստ լուր Շամշադինի շրջանից։ Ուրեմն Ժորժ ջան, լսեք ուշադիր ինչ է կատարվում։ Ուրեմն Շամշադին գալիս են դաշնակներ ու դուք գիտեք, գալիս են սկսում են փող առաջարկել, ծախել, մախվել, ուզում են ժողովրդին բան անեն, ձենները տանեն։ Ուրեմն ինչ է կատարվում, ուշադիր լսեք, մի մարդ, մի ազնվորություն այդ դաշնակներին, այդ շակալներին լարում է Շամշադինից։ Այդ մարդը, ով որ այդ դաշնակներին լարում է, ինքը դաշնակ է, հասկանում եք, բայց ձեզ ասել եմ, այն դաշնակներից է մաքուր տեսակը, ինչպիսին էր ասենք ՆԺԴՀ, ինչպիսին էր Դրոն, Անդրանիկ, որոնք եղել են, այդ մարդն էլ կա ու հպարտա, որ նա դաշնակ է, բայց չի կարողանում միանա այն ծախված դաշնակներին, ովքեր միացել են Ռոբերտ Քոչարյանին ու երկիրը քանդում են։ Հասկանում եք ինչ է կատարվում։ Այս մարդը, որ դաշնակ է, սրանց լարում է Շամշադինից։ Հիմա իմ խոսքը ես ուղղում եմ Շամշադինի այդ շրջանի ժողովրդին։ Ես ձեզ ցավը տանեմ, ես Շամշադինի այդ թթի, արաղի, բանաստեղծությունն էլ, այդ պապիկին էլ տեղադրեցի, ես շատ սիրում հարգում եմ ձեզ, բայց միթե 70 տարեկան անց ծերունին պետքա դուրս գար ու պայքարեր այդ շակալների դիմաց։ Դուք ինչի եք թույլատրում, որ այդ կլանը, որը Շամշադինում էլ կա, որ մտնեն Շամշադինի գյուղեր, այդ տարածքներ ու ասենք մարդկանց փորձեն առնել։ Ոտքի կանգնեք ժողովուրդ, հիմա ժամանակն է, լարեք դրանց, ձևը էս է, ոչ շնորհակալություն, երկրորդ բառի ժամանակ արդեն լարում եք։ Հասկանում եք, մի թույլատրեք, որ այդպիսի կեղտեր կան մտնեն ձեր տարածքները ձեր շրջանի մեջ։ Ես գիտեմ, որ Շամշադինի տարածքը շրջանը, այնտեղ մաֆիա է տիրում, դա մենք տեղյակ ենք, քաղաքապետ, այնտեղ տերտերի քավոր, չգիտեմ ով բան, էլի բաժանել են միջև օրս այդտեղ բան են անում, մանավանդ դաշնակներ, ասենք այդ կլանը։ Բայց Ժորժ ջան, մի թույլատրեք դա, դուք հենց ինքներդ, ասենք մի հատ խումբ եք, ձեների առումով մոտ 30,000, 27-28 հազար ձեն տվող կա Շամշադինից, դա մի հատ մեծ համայնք է, պատկան մարմիններ։ Ես գիտեմ, որ դուք զբաղված եք, բայց ավելի շատ զբաղվեք այդ մարզով, այդ տարածքով, հասկանում եք, այդ կլանները դեռ այնտեղ են, ժողովրդի կյանքը ուտում են։ Եվ վայ մեզ, որ 70-ից մարդը պետք է լինի պայքարի, կոռուպցիայի եւ այդ
դաշնակների հազար ներողություն այդ մարդուց, ես ասում եմ, այդ մարդը իմ համար իսկականից մեծ մարդ է, նա իսկական է, որ ասում է հայրենասեր դաշնակ է, նա իսկապես դաշնակ է, իսկ նրանք այդ բոլորը դաշտակներ են, տաշտակներ ավելի շատ, այդ կոռումպացվածները, իսկ այս ծերունին, այս տարիքով մարդը, նա հայրենասեր մարդ է, ես հավատում եմ նրա ասածներին և արածներին, որովհետև եթե այդ մարդը հելնում է պայքարում է կաշառքի դիմաց, նա իսկապես հայրենասեր է։ Ես այդ մարդուն տեսնելով, եթե միայն այդ մարդը լիներ և տեսնեի, որ դաշնակը այդպես է, ես կուզենայի դաշնակ լինեի։ Բայց նայում եմ ցավոք սրտի այդ խումբը բաժանվել է երկու մասի, մի մասը իսկապես լավն են, փոքրամասնություն է, լավն են, ասենք մաքուր են, հայրենասեր են, բայց այն կոռումպացվածները շողք են գցում դրանց վրա, իրենց գործունեություններով։ Շամշադին մի հատ հրաշք, մի հատ տարած, մի հատ բնության կողմից, ժողովրդի կողմից, մի հատ լավ տեղ, բայց անտեսված տարիներ, 30 տարի պետության կողմից, կառավարիչների կողմից, մեծ աղքատություն, սահմանամերձ և անտերություն, մաֆիա, այսինքն այն միջավայրը, որտեղ կարող են կոռումպացիայի սիրահարները և հրահարողները գնան այնտեղ ու փորձեն ձեներ բերեն, ու այո, պատահականություն չի, որ գնում են այդ տարածքները, հասկանում եք, երկու բան, սահմանամերձ, այսինքն կարան ասեն գալիս են հողերը տանեն, և անապահով ընտանիքներ, գիտեն, որ փողը այնտեղ պետք, մարդիկ հացի փող, մարդկան շատ կա, հացի փող չունի, ու գնում են այնտեղ մարդկանց ձեները առնելու, խոստանում են փողեր։ Ժորժ ջան, նույնպես այս մասով ձեզ ասում եմ, Շամշադինի ժողովուրդ, ձեր իմ հարազատներ, իմ սիրելիներս, կաշառք մի վերցրեք, լարեք դրանց, խնդրում եմ ձեզ ուղղակի։ Բարեկեցիկ Հայաստանը, բարեկեցիկ Շամշադինը սկսում է հենց դրանով, որ կոռուպցիա չլինի, այդ ընտրություններով, մաքուր ընտրություններով։ Աստված սիրեք, ում ուզում եք գնացեք ընտրեք։ Ընտրեք դաշնակներին, ընտրեք, ում ուզում եք ընտրեք, բայց ձեր ընտրությունը թող լինի մաքուր, ոչ թե փողի հիման վրա, ոչ թե որ ինչ-որ մեկը ձեզ առել է, այլ որովհետև դուք տենց եք կարծում, դա ճիշտն է, դուք կարծում եք, որ ձեր երկիրը այդ կուսակցության կամ այդ մարդու կարիք ունի, հասկանում եք։ Սա ասելով հանդերձ, ես միշտ ասել եմ, նրանք, ովքեր չեն կարողանում ինչ-ինչ պատճառներով կաշառք չվերցնեն, ես ինքս չեմ պատկերացնում, ոնց կարող է, բայց եթե չեք կարողանում կաշառք չվերցնեք և վերցնում եք, ապա գնացեք և ձեն տվեք, ոչ թե նրան, ով որ ձեզ կաշառել է, առել է, ձեզ ոնց են ասում, ուզեցել է կոտրել է մի տեսակ, բայց մի թույլատրեք մինչև վերջ կոտրի, գնացեք և ձեն տվեք հակառակորդին։ Նրանք երբեք չեն իմանալու դուք ում եք ձեն տվել։ Հիմա սա էլ կասեմ, հավատացեք ժողովուրդ ջան, հավատացեք, ընտրությունների վրա այնքան էներգիա և ժամանակ և ծախս է արվում պատկան մարմինների կողմից, որ ընտրակեղծիկ անելը կամ ինչ-որ մի բան ապացուցելը արել եմ, չեմ արել, համարյա անհնարին է։ Ես այդ մեխանիզմների մի քանի հատ մի մասը ասել եմ, մի քանի մասն էլ ասեցի, որ չեմ բարձրաձայնի, որովհետև ժամանակը չի, այդ բաները մեծամասնությունը, համարյա բոլորը, որի մասին ես սպասում էի, որ պատկան մարմինների ինչ-որ բաներ անեն նոր, բոլորը արվում է։ Ես ձեզ վստահեցնում եմ, Ժորժ ջան, մենք վերջապես ունենք խելացի պատկան մարմիններ, ոչ թե բոլորը, հարցը դրանում չի, բայց պարագլուխները, այն օրենսդիր տիրույթում, իմ քայլականների այդ կուսակցական այդ վերնախավը, դրանք խելացի մարդիկ են, Ժորժ ջան, ու աշխատանք են անում, հասկանում եք։ Նույնիսկ ընդդիմադիր այդ կառուցողական ուժեր կան, որոնք ներգրաված են այդ գործում, դուք գիտեք, Արամ Սարգսյան, Արման Բաբաջանյան, Շիրինյան, կան լավերը, հասկանում եք, որ էլի այդ գործունեությունը անում են, էլի եթե ինչ-որ միտեղ կոռուպցիա է, նրանք փորձում են դրա դեմը պայքարեն, բայց պատկան մարմինները
այնպես են փակել այդ կոռուպցիայի դուռը, որ ընտրակեղծիք չկարողանան անեն, հասկանում եք, իսկ անողներին միջև ընտրություններ պատժելու են, դրանից հետո շարունակվելու է։ Այդ դրա համար ասում եմ, Ժորժ ջան, բերեք այս բանից գոնե խուսափենք։ Տեսեք, մարդ կա, որ օրինակ իր ձենը ուզում է տա Փաշինյանին, բայց փողի պատճառով կամ գործից կհանեն տանում է տալիս է Քոչարյանին։ Եթե դա բացահայտվեց ու դրանք սա բացահայտվելու է, հիմա ինտերնետի դարը հասկանում եք, ոչ մի բան չի անցնում։ Ես հիմա ինչ խոսում եմ, մնում է, մինչև 1000 տարի հետո էլ մնալու է, բոլորը կարող են դիտեն։ Դուք ինչ անում եք, ինչ եղավ, դա մնալու է։ Եթե Աստված ոչ անի, փող վերցրեցիք, թեկուզ նրանով, որ փող վերցնեմ, էլի Փաշինյանը գտա, բայց բռնեցին կամ պարզվեց, որ փող եք վերցնում ու բոլորը գիտեն, հարևանը հարևանից Հայաստանում գիտի ինչ է շնչում, գիտի այսօր առավոտ ինչ է կերել, հասկանում եք, ու դա տարածվում է, ես ձեզ վստահեցնում եմ, իսկ որ ձեր պատմեմ, իսկ քանի անգամ են օրը զանգում ու նամակ գրում, ու ինչեր են պատմում հարևանը հարևանի մասին, ոնց, ինչ, ոնց, կոռուպցիայի մասին, դուք կզարմանաք, բոլորը գրանցվում է, Աստված ոչ անի, որ ձեր անունը հելավ, որ կոռումպացվածը ծախվել է, դա մնում է, ես 90-ականները չի, որ թղթի վրա գրեն, հետո ճղեն բանանեն, համացանցում մնում է, Ժորժ ջան, զերծ մնացեք կոռուպցիոն քայլերից։ Տեսեք, ես ձեզ չեմ ասում գնացեք սրան ընտրեք, նրան ընտրեք, ընդհանրապես չէ, ում ձեր սիրտը տալիս է նրան էլ ընտրեք, կոռուպցիա մի արեք, եթե առաջարկում են մի տրվեք, եթե ինչ-որ մեկ, պատկերացնում եք, սենց բան ասեմ, Ժորժ ջան, մի հատ ուշադիր լսեք ինչ եմ ասում, նրանք եկել են ձեզ առնեն, չէ ասեն գալիս ասում է, ես քեզ 10,000 դրամ տամ, հետո ասում ես, չէ ասում է 20,000 դրամ տամ, առնում է ձեզ, եթե ինչ-որ մեկը ծախում, ես գիտեմ, դուք ին դիտորդները, բոլորը մերժելու են դրանց, լարելու են, հարցը ձեր մեջ չի, ես երբ ասում եմ ձեզ, վերաբերում է նրանց, ովքեր ինչ-որ կասկածանք ունեն, վերցնենք, չվերցնենք, պատկերացրեք, նույն մարդը գա, ձեզ գումար առաջարկի, ասի, կներեք արտադրության համար, շորերը թանի պարկի, դուք ինչ եք ասելու, դուք ես գիտեմ, ժողովրդի մեծամասնություն, գեր մեծամասնությունը չափալախելու է դրանց, Ժորժ ջան, տարբերությունը հիմա որն է, այդ ֆիզիկականի մեջ է, ես ձեզ ասեմ ավելի, եթե ձեզ հոգեպես փորձում են առնեն, ձեր հոգին առնեն, դա ավելի վատ է, քան թե ձեր մարմինը առնեն, ես ձեզ վստահեցված եմ ասում, պատերազմի ժամանակ, մարդիկ կան, ասենք, հայ, բան, ես գիտեմ, որ ասենք գնաց, այսօր սրա հետ վաղ ընդրա հետ ունես, թեթև վարկագծի կին, բայց պատերազմի ժամանակ այնքան փող բերես տվեց մեր զինվորների համար, բանի համար, հասկանում եք, նրա մարմինը կարող է ինչ-որ միտեղ ծախված է, բայց նրա հոգին ծախված չէր, մարդ է, երբ զանգես ասես ինչ-որ բան է, պետք կողքիդ կանգնած է, հասկանում եք, մի թողեք, որ ձեր հոգին առնեն, դրա դա ֆիզիկականը եթե ստեղ է, հոգեկան աշխարհը ավելի բարձր է, եթե ձեր հոգեկան աշխարհը առնում են, կամ ինչ-որ մեկը առաջարկում է ձեզ փող, որ ձեր հոգին առնի, դա արդեն ծեծ ուտելու պատրվակ է, որ մի հատ ծեծ ուտեն դրան, բայց դուք գիտեք, ասել եմ, ծեծելը չի կարելի, օրենքով չի թույլատրվում և մորալ մարդկային բանով չի թույլատրվում, ուղղակի մերժեք դրանց, ինչպես մերժեցիք 2018 թվականին։ Ժորժ ջան, ախր իմ խնդրանքը և ուզեցածը դա ասենք ինչ-որ անսովոր բնույթ չի կրում, հասկանում եք, ես ուղղակի խնդրում եմ արդար ընտրություններ, ես ուղղակի խնդրում եմ, ոչ թե պահանջում եմ, խնդրում եմ արդար ընտրություններ, որ մարդիկ ընտրեն նրան, ում որ ուզում են, իսկ ոնց ես ուզում ինչ-որ մեկի նայում ես իր առած գործերը, իր խոսացածը, իր քեզ հարմար չի ընտրում ես, բայց փողով կան առնեն, ասենք այդ փողի առնելն էլա, չէ փողվել, հիմա տարբեր ձևերով են անում, չեն գալի ասեն, մի անգամից ես փողը տան, ասեն վերցրու նրան ձեն կտաս, իրանք ստրախովկենել են անում, չէ ինչ որ պետք է բան առաջարկեն, ես փողը տանք, ձեն տուր, բայց ոնց իմանանք ձեն ես տվես, սենց արա, ասենք, կամ այդ,
Էդի հին ձևն է, հիմա ուրիշ ձև են անում, ասում են վարկեր ունես, դե Հայաստանում հիմա ով վարկ չունի, մեծամասնություն ունեն, ասում են լավ այդ վարկերից հետ 2 ամիսը կփակենք, կամ ասենք փոշակ, ինչ-որ միտեղ աշխատում ես, կեզ այդ աշխատատեղը տերը ասում է, գիտես ինչ կա, այս սրան որ ձեն տաս 2 անգամ ավել քեզ աշխատավարձ կտամ այս գալացող ամիս, ասենք մի անգամ 2 ամսվա աշխատավարձ կտամ, հասկանում եք, մարդու հոգին խիղճը առնելու տարբեր տեսակ կա, մի թույլատրեք, որ ձեզ ընդհանրապես այդ առաջարկը անեն, հասկանում եք, եղեք այն մարդը, որ դրանք ձեզ մոտենալուց մտածեն, էսի չի ծախվի, իմաստ չունի սրանից առաջարկելը, ինչ-որ մեկը, որ ձեզ գալիս է առաջարկում, այս նորից եմ ասում, դուք սենց ընդունեք, որ ինչ-որ մեկը եկել է, ձեզ ասում է շորերը թանի պարկի, փողով, հասկանում եք, ու ձեր ռեակցիան արդեն ես արդեն պատկերացնում եմ դրա դիմաց ինչ կլինի, ու այդպես պետք է լինի, ինչա նշանակում ընտրակաշարք, ինչա նշանակում կեղծել ընտրությունները, Արամ ասում է այնտեղ վիճակը շատ լուրջ է, դուք չեք պատկերացնում, Արամ ջան, ախր պատկերացնելը փորձում եք պատկերացնել, հասկանում ես, մենք, ես ասեցի, այդ տարածաշրջաններում կոռուպցիան, այդ մաֆիան, ոնց ես ասում, այդ կորսիկական եւ այդ Սարդինիայի եւ այդ Իտալիայում որ տիրել է, հետո Ամերիկայում, դա հիմա Հայաստանում է տիրում, հասկանում եք, մենք 50 տարի հետ ենք այդ պատմության բանից, մեր մոտ հիմա այդ մաֆիան է, դա պետք է ջախջախվի, տեր, քաղաքապետ, չգիտեմ, մարզպետ, էսի են իրար այդ սանիկ, հոպար, քերի, քավոր, բռնել են այդ բոլոր տարածքը ու ժողովրդին մինչև օրս է թշվառ, պատկերացնում եք այդ տարածները, որ այտենց աղքատություն է տիրում, դա հենց այդ մարդկանց պատճառով է, հենց այդ մարդիկ, ովքեր հիմա այդ պաշտոններին նստած են, ու նրանք հիմա փորձում են մարդկանց հոգին և խիղճը առնեն, ուզում են ծախված սարքեն այդ մարդկանց, մարդիկ էլ նորից եմ ասում, Ժորժ ջան, ախր այնպես չի, որ վիճակները ժողովրդի նորմալ է, ու իրենց փող են առաջարկում, իրենց վերցնում են, մարդ կա իր երեխան փող հաշ չունի ուտելու, հասկանում եք, հա մեր համար հեշտ է, լավ երեխուդ մի օր ուտելիք կտաս, հետո 10 անգամ հետ ես տալու, հասկացանք, դա լոգիկայի մեջ է, բայց երեխան, որ մարդու աշկերի նայում է, լացում է, հացի փող չունի, հասկանում եք, որ այդ մարդը կարող է ինչ-որ միտեղ իր ուղեղի մեջ ծակի, որ այդ փողը վերցրու երեխուն հասցու, իսկապես այդպես, հիմա չենք խոսում, թե ինչ է երեխան սոված, ինչ այդ մարդը գործ չունի, փաստը դա է, այդ տարածաշրջանում, դա Երևանը չի, հասկանում եք, որ կաֆեներ, ռեստորաններ, աշխատանք ինչ-որ միտեղ չկա, Ժորժ ջան, ժողովրդի ձեռը դատար կա, ժողովուրդը, ասեցի ձեզ, մարդ կա դեղի փող չունի, որ դեղը, ասենք, ընդունի, ճիշտ է պետությունը աջակցում է ինչ-որ միտեղ, բայց դրանից ավել մարդիկ չունեն, ու հենց դրանից օգտվում են այդ թալանչիները, ահա որ մի հատ վիճակ, Քաղաքապետը Մելիքյան Գագոյի խնամին է, խնամիություն, ասենք, այդ մաֆիայի բանն է, չէ, դու քո տաղոն դուր, ես քո աղջկան տամն ես միացնում են, ասենք, դու տեից, բարեկամ, հարազատ, ու դա արվել է 30 տարի, ու դրանք կան միջև օրս, Էդվին Մոսկվան սարսափում է, որ մեր մոտ մաքուր ընտրություններ կլինի, բայ իհարկե սարսափում է, Ժորժ ջան, ուրեմն այս տարածքների, ասացի, Շամշադին եւ այդ գծով միջև վերև, միջև Վրաստան, մի քիչ ներքև Վարդենից բան, այդ նույն բանն է, պատկան մարմիններ, զբաղվեք այդ հարցերով, գիտեմ, որ զբաղվում եք, ավելի լավ զբաղվեք, մաֆիայի այդ քանդելը, դա էլ արեք, հենց հիմա, մի սպասեք ընտրությունների, ուրեմն, Ժորժ ջան, հիմա Մոսկվայի առումով սենց մի հատ բան ասեմ, տեսեք, սա մի հատ էլ նշեմ, ռուս ժողովուրդը Եթե տարբեր ժողովուրդների աշխարհի վերցնես, ռուս ժողովուրդը լավ ժողովուրդ է, հավատացեք, բայց ռուս ժողովուրդը կապ չունի Կրեմլի հետ, հասկանում եք, Կրեմլը լրիվ ուրիշ մի հատ դինամիկա է, լրիվ ուրիշ մի հատ շարժում է, ոնց որ հայ ժողովուրդը ընդհանրապես կապ չուներ Սերժի հետ, Ռոբի հետ, ասենք ինչ կապ ուներ, ընդհանրապես կապ չուներ, հիմա սենց բան, Բազմիցս ասել եմ, Ռուսաստանը հիմա շահագրգռված է, որ Փաշինյանը մնա։
Ինչի համար, որովհետև ժողովուրդը Փաշինյանի կողքն է։ Ռուսաստանը, Մոսկվան հասկանում է, որ եթե ժողովուրդը Փաշինյանի կողքն է, իսկ Մոսկվան Փաշինյանին հանի կամ ինչ-որ մի ձև արանքից հանի, զայրույթը գնալու է 100% Ռուսաստանի վրա։ Հիմա արդեն կա անտի-ռուսական հիմքը դրված է արդեն Հայաստան։ Եթե Քոչարյանը գա ընտրությունների առումով վարչապետ լինի կամ ներս մտնի ինչ-որ բան, ինչ-որ ուժ է ճարում, Ռուսաստանը կասի, գիտեք ինչ կա, տեսեք ժողովուրդն է ընտրել։ Ռուսաստանը չի ասի խախտել եք բանը, կաշառք եք տվել բան, Սերժի ժամանակ էլ չէր ասում, ասում էր Հայաստանի բանն է, մենք հետո աշխատում ենք։ Հասկանում եք, ժողովուրդն է ընտրել։ Այդ դրա համար Ռուսաստանն էլ է շահագրգռված, որ այդ ընտրությունների առումով, որ Փաշինյանի ձեները քիչ լինի եւ Քոչարյանի առումով շատ լինի, որ կարողանա նա դա ասի։ Եթե դա ստացվի Քոչարյանի մոտ, որը ընդհանրապես հնարավորություն չկա, որ ստացվի այս պայմաններում, Ռուսաստանը կասի, գիտես ինչ կա, Փաշինյան, դու պետք է ընդհանրապես Հայաստանից դուրս գաս, այն վարչապետ ժողովուրդը նրան են ընտրել, հասկանում եք։ Բայց հիմա ձեն չի անում Մոսկվան, բայց տակից ամեն ինչ անում է, սադրում է այն մեր ոչ բարի հարևանների հետ, որ Փաշինյանին արանքից հանեն։ Կրեմլին ձեռ չի տալի Փաշինյանը, բայց ժամանակավոր այո, որովհետև գիտի Փաշինյան կամ Քոչարյան կամ էլ հակառուսական, այն բևեր, լրիվ հակառուսական, խոսքերով, դե ժողովուրդն էլ հետևից գնում են, այդ ժողովուրդը, որ միանում են դրանց, հակառուսական են, ոչ միայն հակակրեմլ, նրանք հակառուս ժողովուրդ էլ են, ասում եք լրիվ գլուխները տնգած դեպի թշնամի ռուսն է, ասեք չեն կարողանում նորմալ լոգիկայի մեջ մտածել, որ շահի հարց է, ռուսը թշնամի է, որովհետև շահը թուրքի մոտ է, ոչ թե հայի մոտ։ Մենք մեզ այդպես չենք դրսևորել, որ ռուսը շահը մեր մոտ ունենա։ Դա տարածաշրջանի եթե հզորը լինեինք, ռուսը մեր ոտերի տակ կլիներ։ Մեր ամենալավ բարեկամը կլիներ։ Չենք արել, թալանել ենք մեր երկիրը։ Ուրեմն Կրեմլը ունի Փաշինյան, հիմա ունի ինչ ունի։ Այսինքն Հայաստան ունի, Կրեմլը հաշվի է նստում Փաշինյանի հետ։ Բայց Փաշինյանը նրան ձեռ չի տալի, որովհետև չի լսում Կրեմլին։ Փաշինյանը անում է նա, ինչ որ նա ճիշտ է կարծում, ինչ որ կարծում է, որ հայ ժողովրդի համար ճիշտ է, ու ճիշտ է անում։ Քոչարյանը ռուսի մարդն է 100%, այնտեղ այնի սենց անեն, ասեն թռի կթռնի։ Մյուս կողմը կանգնած են հակառուսականները։ Այսինքն Կրեմլը նստած սպասում է տեսնի ընտրություններին, ինչ է լինում, նոր նրա քայլերը նա կձևավորի։ Նույնը անում է Ադրբեջանը։ Այդ սադրանքները լապատկով մտնել այդ փորումը, յանի խրամատա փորում, գիծենք հաշվում է։ Էսի շարունակվելու է մինչև ընտրությունները։ Ընտրություններից հետո կտեսնեք, որ սա կհանդարտվի։ Կգան կնստեն սեղանի շուտ, կխնդրեն, որ հայերը Փաշինյանը գա համաձայնվի, սիրալիր, կքաշեն զոր, հասկանում եք։ Այս բոլորը արվում է, որ այդ հայկական Հայաստանի այդ տենդեմ, այդ քաղաքական, որ խախտեն սրանք։ Որ այն բանը, որ բնականով լինելու է, ասենք, եթե պատկերացրեք կոռուպցիա չլինի Հայաստանում, ընտրակաշար չլինի, ոչ մեկ չխառնվի։ Ադրբեջանը չխառնվի, Ռուսաստանը չխառնվի։ Ներսում լինի պայքար, քաղաքական պայքար, դաշտակները Ռոբի հետ, Փաշինյանը եւ մնացած ուժերը իրար հետ պայքար են։ Պատկերացրեք ինչ կլինի։ Ասենք նորմալ ինչ-որ միտեղ անառոշ, բայց ավելի առոշ, քան հիմա մի հատ երևի։ Բայց դա չեն թույլատրում նրանք։ Նրանք ամեն ինչ անում են, որ այդ բալանսը հանեն։ Ի օգուտ իրենց, որովհետև շահը իրենցն է, դա բնական է։ Ես չեմ նեղվում այդ բանով, որովհետև իրանք հո մեր շահի համար չեն աշխատում Կրեմլից, հասկանում եք դու դա, Ժորժ ջան։ Այս պահով մի քանի անգամ էլի խոսացել ենք։ Ցանկացած երկիր, ցանկացած կառավարություն, պետություն իր շահերն է առաջ տանում իր ժողովրդին։ Եթե դա նա չանի, ուրեմն նա դավաճան է։ Ու այո, մեր անցած երկու վարչապետները, պրեզիդենտները, ասենց ասեմ, նրանք չեն աշխատել Հայաստանի շահի համար, այլ աշխատել են ուրիշ երկրի շահի համար։ Դավաճանություն։ Հիմա մենք ունենք վարչապետ, որը աշխատում է Հայաստանի Հանրապետության համար եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար։ Քաղաքացին առաջնայինն է, ժողովուրդը առաջնայինն է։ Դա է ճիշտը։
որ անկյունից ուզում եք նայեք, ուզում եք պետության անկյունից նայեք, ուզում եք նույնիսկ հանցագործ աշխարհի անկյունից նայեք, ժողովուրդը պետքա լավ ապրի։ Ես ձեզ Կամոյի պատմությունը, եթե չեմ սխալվում, պատմել եմ։ Կինոն էլ տեսել եք, որ ասեղը մտցնում են TV, չէ՞ որ բիբիցա տեսնում այդ բժիշկը, որ ցավում է, բայց ձեն չի հանում, չի շարժվում։ Ասում է, «Էսի ուժեղ մարդ է»։ Իսկապես ուժեղ մարդիկ եղել են այն ժամանակ, հանցագործներ են եղել, ինչև են հանցագործ եղել, գնաց է հարուստներին թալանել են, բերել են բաժանել են աղքատների մեջ։ Հայկական Ռոբին Հուդները եղել են, ուղղակի չկա մեր պատմության մեջ գրած։ Հասկանում եք, անգլիացու հետ խոսում եմ, ասում եմ Ռոբին Հուդ։ Պատմում ասում եմ մեր էպոսը, բանսկի փաստագրական բաներ չի, ասենք այնքան սարքած է ինչ-որ կադրերի վրա, բայց մենք ունեցել ենք այդպիսի մարդիկ, իսկական Ռոբին Հուդներ ունեցել ենք։ Բայց գրանցված չի մեր մոտ։ Որ տեսանկյունից ուզում ես նայի, մարդկային, այդ հանցագործների տեսանկյունից, պետական, հիմիկվա տենդեմը, հիմիկվա ղեկավարությունը, պետությունը, որը աշխատանքը տանում է հայերի եւ Հայաստանի Հանրապետության համար, ճիշտ ճանապարհի վրա է։ Հələ ես չեմ խոսում այդ մնացած այդ բաներից, որ հիմա է, որ ասում է Հայաստանում բան չի փոխվել։ Հələ մի հատ միլիցիոներին, ոստիկանին դուք մի հատ նայեք։ Փողոցում մարդ ոստիկանա տենում, ուզում է այդ բռնի գրկի, մի հատ համբյուրի թուշ է։ Ես կատակ չեմ անում, ընկերներս, որ Հայաստանում են, ասում են մարդկար միշտ գնացել էր, բան այնտեղ, ասում է ժողովուրդն էլ են արդեն ասում սկսել սիրել ոստիկաններին։ Հասկանում եք, բայց ժողովուրդը պետք է սիրի իր ոստիկանին, կարգը պաշտպանողին, երեխաներին, կանանց պաշտպանողին, դա ոստիկանը դա է անում։ Բա ոչ, մեր մոտ այդ կարծիքն է միշտ եղել, այդ տպավորությունը իսկապես եղել է, որովհետև այդպես է եղել, որ ոստիկանը գալիս է գլխիդ գործասարքում, ոստիկանը ծեծում է, ոստիկանը կոռումպացված է, բայց արի ու տես ոչ, սկսում են ոստիկանին սիրել, որովհետև ոստիկանը միլիցիա չի, ոստիկան է, հայկական հայ մաքուր անձնավորություն, որը կարգը պաշտպանում է։ Նիկոլ Աբովյանը գնաց է ուղիղ եթերա։ Այ Ալեն ջան, շատ լավ ասեցիր, հիմա ես կմիացնեմ, կնայեմ, ես գիտեմ, որ իմ եթերները, երեկ էլ ասեց, ես որ եթեր եմ անում, հիմնականում ուրիշ բլոգերներ են անում իմ ընկերները, մոտիկները, եւ պարոն Փաշինյանը հիմա այդ բոլոր այդ նայողներին տանում է իր վրա, որը այո ճիշտ է։ Բերեք պարոն Փաշինյանին հետևենք, ուղիղ եթերով նայենք, տեսնենք նա ինչ գործունեություն անում, ինչեր է ասում, որովհետև ամեն մի այց, ամեն մի տեղ մի հատ հրաշալի մի հատ, ասում եմ, կադրեր է բերում, այն որ սատկած առյուծ քշողի նկարով բերեք բաներ անում, հիացրեց ինձ, մալադեց։ Ժորժ ջան, ես ձեզ բարիոր եմ ցանկանում, Աստված ձեր հետ, մնացեք բարով, բերեք հետևենք պարոն Փաշինյանին։ Թեկուզ հերվից ես ուղիղ այդ եթերով նայում եմ, իսկապես ուրախանում եմ, որ հայրենիքս, ժողովուրդս ունի այդպիսի ոչ կոռումպացված եւ մաքուր վարչապետ։ Ժորժ ջան, ձեզ սիրում, հարգում եմ, մնացեք բարով, Աստված ձեր հետ։